Ալիքները ո՞րն է։ Ալիքները հոգալ ի՞նչ է նշանակում։ Գնալ պետքա։ Այո, գնալ պետքա, այսինքն ամեն բնական ալիքներ են, չէ՞ դրանք։ Սուքարան գնալ։ Կամ է բնություն է ջրել։ Կամ բնություն է ջրել, այո։ Քեսը շատ մամաներ ան։ Իրոք որ զզվելի է, դրանք մեկ այստեղ են, մեկ այնտեղ։ Ճիպուրներ աչքերի անկյունում եւ նույնիսկ բողոշներ քթի մեջ, ինքը այդ բնական կարիքներ։ Աչքերի մեջ ճիպուրներ եւ քթի մեջ։ Կամ այն բաները կան, չէ՞, տեսել եք ինպիչենիա, որ բազում մեկը մեջ է sense թերթիկա գրած լինում, դա իմ մարդու բախն է, դա ինպիչենիա մեզ մեկն է։ Նայում եք։ Ես միշտ բողոշներ են եւ